Պարոն Բարխուդարյան, նախ ձեզ անդրադառնամ, հետո իմ ասելիքը ասեմ։ Արշակ Սարգսյանը ինչ պետք է լուծեր։ Իշխանությունը դուք եք, դուք պետք է լուծեիք։ Արշակ Սարգսյանը զուտ այդ հարցը բարձրաձայնել է։ Այնտեղ ներկա լինելով, այդ ժողովրդի կողքին կանգնելով, այդ հարցը բարձրաձայնել է եւ այդ օրը եւ հաջորդիվ իր հանրային խոսքում։ Իսկ լուծողը դուք եք, դուք եք իշխանություն։ Մանկապարտեզների մասով, պարոն Ավինյան, նորից խոսելու եմ մանկապարտեզների աշխատակիցների աշխատավարձի մասին, ուրեմն տեսեք, դուք ձեզ ուղղված իմ գրությունը, իմ առաջարկը, հիշեցնեմ, որ դուք մերժել եք, ես հիմա գրությունը թղթով չունեմ, այսպես ցույց կտամ, ես գրությունով դիմել էի ձեզ, որպեսզի աշխատակիցների աշխատավարձը բարձրացվեր, ու այս գրության մեջ ես գրել էի մանկապարտեզների եւ պոլիկլինիկաների։ Դուք մերժել էիք, պոլիկլինիկաների մասով պատճառաբանել էիք, որ դա առողջապահության նախարարի տիրույթում է, իսկ մանկապարտեզների մասով մերժել էիք։ Սա եղել է 25 թվականի վերջին։ Ուստի դրա համար եմ ասում, սա ձեզ թելադրված որոշում էր, եւ ձեր քաղաքական ղեկավարի կողմից, իմ կարծիքով, քաղաքական ղեկավարի կողմից թելադրված որոշում էր, որպեսզի ընտրություններից առաջ մարդկանց սիրաշահեք, աշխատավարձ բարձրացնեք, ինչպես բարձրացվեց թոշակները թոշակառուների համար ընտրություններից առաջ, եւ թոշակն ա քիչ բարձրացվել, եւ այս աշխատավարձերն ա քիչ բարձրացվել։ Ինչ վերաբերվում է մշակույթի, ուրեմն դպրոցներին, արվեստի դպրոցների աշխատակիցների աշխատավարձերին, ես իմ ունեցած տեղեկություններով այդ դպրոցի ուսուցիչները, ուսուցչուհիները ստանում են 150, 160 հազար դրամ աշխատավարձ դրույքու կեսի համար։ Այդքան ցածր է ստանում այդ մարդիկ իրենց աշխատավարձը։ Եւ ավարտելով խոսքս, մանկապարտեզների մասով արդեն կառուցված կամ կառուցվելիք կամ չկառուցված մանկապարտեզները, որ անընդհատ ասում եք, նա ձեր կառուցած ձեր ժամանակ կառուցած մանկապարտեզներին նայեք, դրանց որակին նայեք, դրա մասին իմ գործընկերները նկարել են, մեկը հենց Մեսրոպը Մանուկյան, կամ այնտեղ կան մանկապարտեզներ, որ ավարտվել են, ու այդ մանկապարտեզների բակերը բարեկարգ չեն, այդ մանկապարտեզները չունեն ապաստարաններ, եւ վերջապես ձեր իշխանությունն է, որ ասում եք կառուցեք, կառուցել ենք, հիշեցնեմ, ձեր իշխանության օրոք 200-ից ավել մանկապարտեզ, 200-ից ավել դպրոց տվել եք թուրքերին։ Այսքանը։ Սուսաննա Մելիքյան։